Խնդրեմ ներկայացեք։ Հարությունյան Օնիկն եմ։ Կաթողիկոսի։ Դուք էլ եք եկել մասնակցելու դատական նիստին, որը վերաբերում է Ամենայն Հայոց Կաթողիկոսին և Գերագույն խորհրդի 6 հոգևորական։ Այո, իհարկե։ Եվ ձեր տեսակետը ներկայացրեք։ Ժողովուրդ ջան, այսօրվա թրքահպատակ իշխանությունը քանի կա, մոռացեք, որ Հայաստանի Հանրապետությունում կարանք ապրենք խաղաղ երկնքի տակ, առանց քրեական գործերի, առանց քրեական հետապնդման, դա անհնար է, որովհետև այսօր Նիկոլ Փաշինյանը իր խամաճիկների հետ ծառայում է միայն ու միայն Ադրբեջանի ու Թուրքիայի համար։ Եվ ոնց եք պատկերացնում լուծումը որպես քաղաքացի։ Լուծումը միանշանակ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը շատ շտապ պիտի հեռանա իշխանությունից։ Իսկ կասեք, իսկ կասեք, խնդրեմ, երբ տեղեկացաք այս դատական գործի մասին, ինչ զգացումներ ունեցաք։ Խայտառակ իրավիճակ է, ժողովուրդ ջան։ Այսօր կաթողիկոսի